լրատվամիջոցների հարգելի ներկայացուցիչներ, սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, շնորհակալություն բոլորին այստեղ գտնվելու համար։ Մենք այստեղ ենք եկել ի ցույց բողոքի, որ աշխարհում մարդու իրավունքների, ժողովրդավարության, գաղափարների պաշտպանության առաքելությունը ստանձնած կառույցներից մեկի՝ Եվրոպական հանձնաժողովի նախագահը Ուրսուլա ֆոն դեր Լայենը գտնվում է այստեղ եւ ձեռք սեղմում է անում, գովեստի խոսքեր է շռայլում մարդու նկատմամբ, որը Հայաստանի բանտերը լցրել է քաղաքական բանտարկյալներով։ Այստեղից գալուց առաջ, տիկին ֆոն դեր Լայեն, դուք գտնվում եք Բաքվում, սեղմել եք մի մարդու ձեռքը, որը թաթախված է արյան մեջ, որի ձեռքով հարյուր հազարավոր մարդիկ տնավեր են դարձել եւ չեն ապրում իրենց հազարամյակների բնօրրանում։ Իսկ այսօր դուք այստեղ ձեր այցով, ձեր դիվանագիտական ժեստով խրախուսում եք ավտորիտարիզմը Հայաստանում։ Դուք խրախուսում եք, որ մարդիկ ձերբակալվեն ազատ խոսքի համար, ազատ կարծիքի համար։ Ազատ խոսքը հանցանք չէ։ Freedom is not a crime։ Ազատություն բոլոր քաղբանտարկյալներին։ Ազատություն! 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 Freedom for all political prisoners in Armenia! Freedom! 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 Մեր ձայնը մենք ուզում ենք հասցնել ձեզ, որ դուք իմանաք, որ այդ թվում ձեր խրախուսմամբ այսօր Հայաստանում իրավապահ համակարգը չի զբաղվում հանցագործություններով։ Այսօր Հայաստանում աճում են հանցագործությունները, մարդասպանությունները, դանակահարությունները, թմրամոլությունը, նրա համար, որովհետև իրավապահ համակարգը ծանրաբեռնված է գործող իշխանությունների օպոնենտների դեմ գործեր կարելով, եւ այսօր բոլոր մարդիկ, ովքեր խոսում են ազատությունից, խոսում են սահմանադրականությունից, պաշտպանում են ընտրական իրավունքը, այսօր բանտերում են։ Այդ բռնաճնշումները վերաբերում են ինչպես հին փորձառու, այնպես էլ նոր ուժերին։ Freedom! Freedom! Freedom!